ստանալ գերիշխանություն մեր երկրի տարածքի նկատմամբ ու կտրել Հայաստան-Իրան կապը։ Ըստ մասնագետի Բաքուն ու Անկարան մեկ զարկով երկու թիրախ խոցելու ծրագիր ունեն։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, այսպես թե այնպես Նախիջևանի հետ իրենք կապ հաստատելու են Իրանի միջոցով։ Արաքսի վրայով արդեն մեկնարկել է առաջին կամրջի շինարարությունը։ Հավանական է Իրանը առաջարկել է, թե այդքան շատ ուզում եք կապվել, կարող եք մեր տարածքի վրայով դա անել, որտեղ Իրանը պարզել, որ երբեք չի տրամադրի Ադրբեջանին միջանցք ասված երևույթ ուղղակի կոմունիկացիա։ Բայրամովի նշած ճանապարհի կառուցումը երկար կտևի։ Մինչդեռ Հայաստանը հենց այսօր պատրաստ է Ադրբեջանի արևմտյան շրջանների ու Նախիջևանի միջև կապ ապահովել։ Բաքուն չի օգտվում այդ հնարավորությունից, օրերս հայտարարեց վարչապետը։ Հենց այսօր պատրաստ ենք, ճիշտ է ապահովել։ Էրդողան Ալիև տանդեմին սա այնքան էլ չի հետաքրքրում։ Կոմունիկացիաների անվան տակ նրանք շարունակելու են Հայաստանից միջանցք կորզելու փորձերը։ Հետո անվտանգություն ապահովելու քողի տակ կպահանջեն միջանցքը լայնացնել, այսպիսով ընդգրկելով ամբողջ Սյունիքը։ Թուրքիայից դեպի Նախճեվան երկաթգից չկա եւ այնտեղ էլ մեծ աշխատանքներ պետք է տարվեն։ Դրանց համար կոմունիկացիան երկրորդական է, միջանցքն է Հայաստանի դեպքում կարևոր։ Չնայած Բաքվի և Անկարայի ցանկություններին, Թեհրանը մեկ անգամ չէ, որ հայտարարել է, միջազգային տրամաբանությունն իր համար անընդունելի է։ Սա Իրանի համար ռազմավարական նշանակության հարց է։ Իրանը այդպիսով կկորցնի հնարավորություն կապվելու Եվրոպայի հետ, Հայաստանի, Վրաստանի և Սևծովի վրայով առանց թուրքական հսկողության։ Արցախում վերջին օրերի լարվածության ֆոնին մեծ աղմուկ հանեց Մեղրի Ագարակ ճանապարհին ռուս սահմանապահների մոդուլային անցակետներն ավելացնելու լուրը։ Որոշ շրջանակներ սակապեցին այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ։ Չնայած Հայաստանում Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչությունից պարզաբանել էին, որ նոր հենակետերը պայմանավորված են վերջին շրջանում հայ-իրանական պետական սահմանի հատվածում լարված օպերատիվ իրավիճակով և Իրանից Հայաստան թմրամիջոցների տեղափոխման փորձերի ավելացմամբ։ Այստեղ չկապված չի, ես կարծում եմ, Զանգեզուրի միջանցքի հետ, որտեղ այսպես կոչված, որովհետև Ռուսաստանն էլ հայտարել, որ ինքը միջանցքային տրամաբանության դեմ է, որտեղ ըստ ԵՐԱԿՕՄ հայտարարության պետք է լինի դա կոմունիկացիա, որը պետք է լինի ռուսական սահմանապահ ուժերի հսկողության ներքո։ Սա այն է, ինչ որ Ռուսաստանի պետք է։ Չնայած միջանցքի հարցում կողմերի հակադիր դիրքորոշումներին, ադրբեջանական դիվանագիտության ղեկավարը ԵՐԱԿՕՄ համաձայնագրի դրույթների իրագործելու Երևանի քայլերում կառուցողական տարրեր է տեսնում։ Ալժիրի պաշտոնակցի հետ հանդիպման ժամանակ Բայրամովն ընդգծել է, իրենք հարևան երկրների հետ բնականոն հարաբերություններ ձևավորելու կողմնակից են։ Հերմինե Ղարիբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։